Երթանք Փարևինք։ Փարև փոքրիկներ։ Աս ինչ ակնկալի որ բոլորը հոսավակվեր եք այսօր։ Հուսամ թե լավ եք։ Փարև փոքրիկներ։ Փարև պարոն նամակապետ։ Ինչ փերած ես մեզի համար։ Հսկա զրարում բերերն ձեզի համար։ Օհ։ Շնորհակալ ենք։ Մնաք պարով։ Մնաք պարով։ Եկեք նայենք պարոն նամակապերը ինչ պերազ է մեզի համար։ Իմ դուպիս մեջ կա ագնոցներ և աչք, աչկերով կտեսնենք։ Իմ դուպիս մեջ կա նվագարան և ականչ, ականչով կլսենք։ Իմ դուպիս մեջ կա ձերկ և պապուկ արջուկ, ձերկերով կշոշապենք։ Իմ դուպիս մեջ կա քիթ և ձաղիկ, քիթով գողոդոդանք։ Իմ դուպիս մեջ կա խնձոր և պերան, պերանով կճաշակենք։ Այո, շատ ճիշտ եք։ Ահա Վասիկ ասոնք են մեր 5 սկարանքները։ Եկեք միասին սորվինք մեր 5 սկարանքներուն երգը։ Թուկալ մեզի միացեք, եկեք միասին երգենք ու բարենք մեր 5 սկարանքներուն երգը։ Ցեցակ, եկեք դուրս ելենք եւ վայելենք աս քերեցիկ օթը։ Օ, աս ինչ քերեցիկ օթ է, ու բայցար արևը մեզ կդակցնե։ Վերջապես ծմեր եղանակը քնած ու ահա եկավ քարունը։ Գիտեք փոքրիկներ քարնան ինչ կբադահի։ Քչունները եկներ երգիրը կվերաթանան եւ իրենց փունները կշինեն։ Միջատներն ատակուկ դուներն դուրս կելեն։ Մեղուներն են դուրս կելեն։ Սատ կապազեզներն էլ թուսկել են։ Այո, շատ ճիշտ եք, լավ նշմարած եք պնության պոպոխությունները։ Բայց իմ ամեն է սիրած միջատս չնշեցիք, ան ունի կունավոր թե վեր, երգար շոշապուկներ, կթրի վեր, կթրի վար և գերթա մեկ ծաղիգեն մույսը։ Թիթերնիկը Ձեզի համար պերադեմ թիթերնիկի քունավոր թևեր։ Եկեք միասին երգենք ու բարենք թիթերնիկին բարը։ Թուկալ մեզի միացեք, գրնակ թնել ձեր երևակայական թիթերնիկի թևերը և եկեք միասին բարենք։
ապրում, ամբողջ օրը խաղում ես, ինչպես է որ չես հոգնում։ Ասի ինչ կեղեցիկ կծակրություններ կնեք, գտեսնեմ թե մարդ կկծեք։ Գիտեք մեր մարմինը ունի երեք մասեր, կլուխ, իրան և անդամներ։ Դուք ալ մեզի հետ կրկնեցեք, կլուխ, իրան և անդամներ։ Եկեք միասին երկենք ու բարենք մարմինի մասեր ու երկը։ Իրան անդամ
Խաղատ իրար հետ։ Գիտեք թե մեր մատները ունին դարդեր բաստոններ։ Գրնանք կործածեր մադիտ կրնելու համար, գավ խաղալու համար և զանոնք պետք է միշտ մակուր բահենք։ Իսկ ամեն մեկ մատ ունի իր անունը։ Պութամատ, ծուծամատ, միջնեմատ, մատնեմատ, ծկույտմատ։ Դուք էլ գրնեցեք մեզի հետ։ Պութամատ, ծուծամատ, միջնեմատ, Մատնեմատ, ծկույտմատ, եկեք միասին երկենք թացիկներուն երկը։ Աստղիկ բարիկն եմ և ձեզ գհսկեմ, երբ դուք կնանաք։ Լսեցի, որ հոգնած եք և գուզեք կնանալ։ Շատ լավ քաղափար է։ Գիտեք, թե քունը շատ կարևոր է մեր մարմինին և ուղեղին համար, որպեսի անոնք լավ մեծնան և լավ աճին։ Աստվածաշունչին փոքրիկ, իմ հարազատ մդերնիկ, ամեն գիշեր բարձիսկով, հսկես վրաս բարձ աչքով, երբ քեզ փանամ ու կարդամ, Աստուծո շունչով մեծնամ, մեջդ տեսնեմ հրաշքներ ու աննման արագներ, երբ քեզ փանամ ու կարդամ, Աստուծո շունչով մեծնամ, մեջը տեսնեմ հրաշքներ
բաշկներ ու աննման արագներ։ Կեզ միշտ պահեմ մոտ ծրդիս, որ լույս տաս տուն հոգիս, մանգական իմ շերտներով, աղոթեմ ես մեծ հույսով, երբ կեզ պանամ ու գարթամ, աստուծո շունչով մեծնամ, մեջը տեսնեմ հրաշքներ ու աննման արագներ, երբ կեզ պանամ ու գարթամ, աստուծո շունչով մեծնամ, մեջը տեսնեմ հրաշքներ ու աննման արագներ, մեջը տեսնեմ հրաշքներ ու աննման արագներ։ Ձգուտի գեկած է ձեզի արդ ընցնելու։ Եվ պամունի սելիք։ Ո, ձգուտը կկուզե իր երկին վրա բարենք։ Եկե գելենք և բարենք ձգուտիկին երկը։ Դուք ամեզի միացեք, եկե գերկենք ու սորվինք ձգուտիկին բատվությունը։ Pare gam.
Ինչ լավ ժամանակ անցուցինք իրար հետ, նոր բաներ սորվեցանք, երկեցինք ու բարեցինք։ Հիմա ժամանակը հասած է մնաք փարովսելու։ Բայց առաջ որ բաժնվինք, եկեք երգենք Ժոելին երգը։ Պատրաստ եք բոլորդ։